Շորնուղցի Անուշ Գյագունցի խանութն ուղիղ ադրբեջանցի զինվորների հենակետին է նայում։ Նրանց բաժանում է մի քանի մետր լայնքով ճանապարհը, ոչ մի դրական էմոցիա, ասում է խանութպանը։ Թուրքերին գիրող թաղ եմ, թուրքերին է տարել դուրանեմ։ Շատ ուզեմ ապրեն, հրա ուտելիք տա մոտ են։ Աչքի առջև է նաև Կուբաթլուի շրջան Շուրնուխ Քենթ ցուցանակը։ Այս մեկը չտեսնելու է տալիս և կենտրոնանում ճիշտ ցուցանակի մոտ հայկական երագույնի ներքո ծառայություն իրականացնող հայ սահմանապահ տղաների վրա։ Մեր զինվորները որ կաննած են, մենք չենք վախում, արքայի։ Ընդհանրապես մենք չենք։ Մեր զինվորները ցավը տան են, բալկոնը առավոտ որ իրենք եմ տեսնում, ուրախան են որ մեր զինվորները մեզ սկսում են։ Շուրնուխում այս մի կրպակն է ու եւս մի խանութ կա։ Լուսինե Ալեքսանյանը բիզնես ճիղը Արթուն է պահում։ Ռուսներն են մենակ գալիս, Թուրքիա չեն գալիս։ Չեն երևա։ Դե խի չեմ սպասարկի։ Ես առավ տուր եմ անամ, ինձ համար իշտ արբեց թուրքը, հայը, վրացի։ Միայն թե այս ամենը նրա ամուսինը չպետք է լսեր։ Ես գյուլ եմ երկցեմ, կան մտնիստը ես թխին եմ երկցեմ։ Դե գյուլ ես երկցես։ Քեզ էլ դեմ երկցեմ։ Ադրբեջանցիների այս գյուղ մտնելուց հետո որևէ միջադեպ չի արձանագրվել, ասում են բնակիչները, հաստատում է գյուղապետը։ Հայկական Շուրնուխի ներքևի թաղամասը ադրբեջանցիներին անցավ Եռակողմ հայտարարությունից հետո, երբ Սյունիքում սկսվեցին սահմանային ցավոտ ճշգրտումները։ Գյուղի ներքևի թաղը 12 տուն անցավ Ադրբեջանին։ Հիմա Շուրնուխի ճանապարհը միջազգային մայրուղու է նման, հայկական եռագույնն է, ռուսական դրոշը, կողքին ադրբեջանականը, բոլոր կողմերը իրենց սահմանապահներով իրենց հենակետերում։ Այստեղ ադրբեջանցի զինվորները փայտ են կտրատում հենց Շուրնուխի գյուղամեջում։ 35 ադրբեջանցի մշտապես է հերթապահում։ Գյուղի ներքևի թաղամասն է, նա իրաց դրոշակները տնգել են։ Կայուն Մանտրաշ Շուրնուխի գյուղապետը այսպես է պատասխանում, ինչպես եք հարցին։ Ճիշտ է ասում է, որևէ տհաճ միջադեպ չի եղել, բայց տագնապում է, որ կկրկնվի այն, ինչ 90-ականներին էր կատարվում Գորիս Կապան ճանապարհի այս հատվածում։ Անզին աշկով նաև մի սա անվտան կարակոչի, եթե ամեն պահ կարաստե մարդավորս լինի, եթե այս հատվածը երկու ամիս հետո արդեն ծառերը որ կանաչեցին, երկողմանի խիտ անտար ու մայրուղին մեջով գնումա, ամեն ձեր դիվերսյոն հարձակումներ կլինի, մարդ կգողանա, մեքենա կտանեին։ Գյուղապետի տունն էլ է մնացել ներքևում Ադրբեջանին, ոչ թե իր տունն է ուզում, այլ թաղը, ասում է հոգեբանորեն է ազդում Շուրնուխցիների պատուհանից ադրբեջանցի զինվորներն են երևում ճամփի վրա։ Մեր գյուղացիները դեշի որ ասենք սարսափացին, բայց շատ տհաճ է, եթե հասկանում ես քո երեխան պատուհանից նայում է թուրքա տեսնում, դա ազդում է եւ երեխուն եւ ծնողին ազդում, թողայան դեր գնանին բարձունքներում նստեմ, դրանից էլ չենք վախում։ Բայց գյուղից դուրս գան, գյուղը մերն է, ես իմ տունը չեմ ուզում, ոչ իմ բան չեմ ուզում, դեղ չեմ ապրի, բայց իրանք ստեղ չեն իրեն։ Իսկ որ Շուրնուխը հայկական բնակավայր է, փորձել է ապացուցել քարտեզներով, ահա ներքևի թաղը կարմիրով նշված, տներն ասում է 30-ականներին են կառուցվել, մինչև 80-ականների վերջը այստեղ ադրբեջանցիներ են ապրել, բայց ասում է գյուղը Գորիսի տարածաշրջանում էր պաշտոնապես։ Իսկ ազնագիրը ստացել են Գորիսի ազնագրային բաժնից, գրված է եղել ընդունեք Սովետական Հայաստանի Գորիսի շրջանի Շուրնուխ գյուղի բնակիչ Ալի ազգությամբ ադրբեջանցի։ Կապի մեր փոստի շենքն է եղել այս շենքը, Հայաստանի փոստի շենքը Ադրբեջանում են տանուսարկում։ Գյուղապետը էլի շատ հարցեր ունի, գյուղի դիրքերը, որոտանի ձորակը պատերազմի բոլոր օրերին անխախտ պահեցին, հետո պարզվեց պետք է հանձնեն, եւ ինչու սահմանային ճշտումների ժամանակ իշխանության որևէ ներկայացուցիչ իրենց կողքին չէր, միայն վերջերս եկան ու գյուղի զարգացման վերաբերյալ խոստումներ տվեցին։ Կառավարությունը ինքը այնքանա թույլ տվալ, որ այդ կասկածամիտ ընտրած ժողովուրդը, բայց փառք Աստծո, մեզ միազնավորությունը գործուղված տեղ Ռոբերտ բան Ղուկասյան, որ ամեն տուն մտելով դիսկերով ամեն մի տան տղա է ինքը ընդունվում, սենց ասեմ հավատում են այդ տղուն, անձապ հավատում են այդ տղուն։ Տուն կորցրած 12 բնակիչների համար առանձնատների շինարարությունը շուտով կսկսվի։ Տաթև Ջավահիրյանի տունը ճանապարհի տակ է, ասում է մինչև վերջին պահը չէի հավատում, որ տունն Ադրբեջանին է անցնելու, իրերը դուրս բերել չի հասցրել։ Չենք պատկերացնում, որ կարող է բան հասնել սրան, թե ժամանակին կհանենք, էլի։
Այժմ նոր տան կառուցմանն է սպասում Մարսպետարանի տված տնակում, այստեղ խոհանոց, սանհանգույց ոչ մի հարմարություն չկա, լողանալու համար գնում է հորանց տուն Գորիս, բայց ուզում է ապրել միայն Շուրնուխում։ Հիմա առաջարկում է, որ Գորիս չեմ, ստեղ եմ ուզում, որտեղ հարազատ է, ամենալավ տարիները ստեղ է եղել էլի։ Տուն կորցրած շուրնուխցիները գյուղից հեռանալ չեն ուզում, միայն մեկ հոգի է այդպիսի ցանկություն հայտնել, ասում է գյուղապետը, հույս ունի, որ անվտանգության երաշխիքներն ու գյուղի զարգացման ծրագրերը չեն ուշանա և իր 80 բնակիչները կմնան տեղում։ 30 տարի քիչ չի է, լավ է, լավ է, հարմարված է ստեղս է ստեղից, լավ տեղա, վախի լավ ապրել կինի։ Ներքևի թաղ չմտնելու վերաբերյալ զգուշացումներ երեխաներն են լսել։ Ներքևի թաղ գնում եք, բայց թուրքը չեն բռնում։ Խաղաղություն գրված է Շուրնուղի գյուղսովետի նախկին շենքի ճակատին։ Ադրբեջանական արկերից քարուքանդ եղած շենքը կառուցվել է 43 տարի առաջ, իսկ խաղաղության ուղերձը ուժի մեջ է մինչև հիմա։ Կցանկանամ խաղաղություն լինի, նա չախառաջի երկին, խաղաղությունը երկիր աշխարհքից խաղաղությունը ցանկանում։ Ու ես ելնեմ իմ տղես կողքին, լիք ապրեմ, խճում ապրել, եթե խաղություն լինի։ Սաբել Կարապետյանը Շուրնուխ եկած վերջին բնակիչներից է, այս պատերազմում կորցրեց տունը Արցախի Սարգսաշենում ու հաստատվեց այստեղ որդու մոտ, գյուղամեջի ադրբեջանցիների մասին գիտի, այցելել չի փորձի։ Մինչև հիմա լուրում մատաղանիմ, ենում ստատանան էլ տուշչում կյամ, մի գուցե որ տուշկյամ կինի մունդղարը կգնդակահարյանը սպարեն տայալ չի գիտեմ։ Իսկ Ստյոպան Մովսիսյանին ադրբեջանցիներն իրենք են այցելել, թե ելու։ Մորեղնով, թխվաշկով, դեն մենք ենք հաղցեր շայլ, ուրասիրեցենք, խմին գնացենք։ Բա կարելի է, մելի մի քիչ զարմացած նույնիսկ, անա էթի ամուսնուս, դե ասի համեցեք, ինչ ասի, եթե, հա, մենք եկել ենք խաղաղությամբ։ Շահին անունով ադրբեջանցին տեսանյութել է նկարահանել այս թեյախմության վերաբերյալ ու ըստ ամուսինների իրենց բարերը մի քիչ վերաձևաց հրապարակել։ Այս տունը ներքևի թաղում միակն է, որ մնացել է հայկական կողմում, ադրբեջանական GPS-ն է այդպես որոշել։ Մովսիսյանի գոմի կեսը հիմա Ադրբեջանում է, կեսը Հայաստանում, տունն էլ բարեբախտաբար մնացել է Հայաստանում, իսկ այստեղից ամուսինները հեռանալ չեն պատրաստվում, միայն թե ասում են, պիտի ուժեղանանք։ Կարգին բանակ ունենանք, կարգին առաջնորդներ ունենանք, բնական է լավ կյանի, բայց որ ատեսան, ինչ ասաց, ոչխարի օրում ենք կամ հավի, մորդ ենք ուրեն։ Շուրնուխցիները որպես անվտանգության երաշխիք նաև բնակությանը զինելու կարիքն են շեշտում, իհարկե ոչ բոլորին, հատուկ փորձաքննությամբ։ Մի պապիկ ունեք Ռոմա, իզնից նեղանում, ասում ենք խեշեց ենք տալիս։ Այն մարդ ասեմ, ձերը դողմա, չի ստացում, տարիքը տուքունը ապել ես։ Ռոմա Աթաբեկյանի պահանջը լրացնելու համար գյուղապետը նրան ռացիա է տվել։ Ավտոմատ տեղ ես են տվել, որ թուրքը հարձակվի, խաբարանեմ։ Սարկը կիրառելու ոչ մի առիթ չի եղել, ոչ մի կասկածելի վարքագից, ասում է Ռոմա Աթաբեկյանը, խաղաղության հավատով, միայն թե կինը Նաթելա Հարությունյանը ներքևում թողած տան ու ունեցվածքի մասին չի մոռանում, ամեն գիշեր լուսացնում է տագնապով։ Մի օր են մենք ստեղից թողնենք դուրս գանք, ոնց որ Ղարաբաղցիները, այդ վտանգը մենք հիմա ոնց որ սպասում ենք, որ կարող աստեղ էլ ձևի կարիվալ չի լինի, կարև չի լինի, մտելով կեք մի արեք։